եւ այդ խնդիրը լուծելու մի ձեր ասած վարչատրության վարչակալության փոփոխություն միգուցե այլ մեխանիզմներ մտածենք ոչ թե այս սոցպատետի շրջանում իրականացնենք Շնորհակալություն պարոն Սարգսյան կարող եք զբաղեցնել ձեր տեղը ձեր խմբակցությունից հարց հնչեց պարոն Վարդանյան Պարոն Վարդանյան առաջարկ է ներկա ներողություն Մի վիճեք ինձ հետևից, առաջարկ ներկայացրել է Հայաստան խմբակցությունը եւ Հայաստան խմբակցությունից Թադեոս Ավետիսյանը տվեց հարց։ Այո, եւ Հայաստան խմբակցությունից հարց հնչեց։ Հարգելի գործընկերներ, Հայաստան խմբակցությունը երկրորդ ընթերցման ժամանակ ներկայացրել է առաջարկ եւ ուներ իրավունք հարց տալու։ Ես հարց տվեցի ձեր խմբակցությունից պարոն Ավետիսյանը ասաց որ նա հարց կտա։ Պարոն Մինասյան, այդպես չի էլի, այդպես չի։ Այդպես չի, դա բանությամբ կարող է 30 պատգամավոր միաժամանակ առաջարկ ներկայացնի եւ 30 պատգամավորը պիտի հարց տա։ Այդպես չի։ Բարեք զբաղեցնեն ձեր տեղը, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն։